Pat verchin orerin Azerbaijani sanzazertsats razmakan agressiayi tirakhum naev sahmani ais hatvatsner vorteg marteri skasman arachin orvanits krakahertri intensivutyune voch mi varkyan chi tulatsel chnayats dran inchpes bolor martakan gortsoghutyuneri zamanak ais ankam yevs mer zintsarayoghnere irents khntire katarel en chshgrit yev hramanatarutyan gnahatakani hamadzayn hakrakorti bolor tirakhnere khotsel en gerazants gnahatakanov ais pahin chnayats haraberakan hangiste mer hretanavornere mer bolor în țaraiognerea zgonen, iev patrasten, tsankatsats pahi, tsankatsats martakan khntri katarman. Jamă 12-ին 5 pakas, krakusner enk lsum, et jamanak arten arashnagtsits mezi spasarkogh ditakete azdanashana talis bagastmen krakayin dirk. Es ughutsam hretanavorneri kogmits hakarakorti grohe arash khagatsuma kangnesvela. Khotsel enk hakarakorti arashnagitsa khorkum hretanin. Այն ինչ արել են իր ղեկավարած ստորաբաժանման զինվորները, Մայոր Մարությանը մեծ ոգևորությամբ ու հպարտությամբ է պատմում, շեշտելով. Ես համարում եմ մեր գործը սուրբ գործ, որը կատարում ենք սրբորեն, թե ես, թե իմ զինակից ընկերները. 44-օրյա պատերազմի առաջին օրվանից մինչև վերջինը ռազմաճակատում եղած հրամանատարը այս անգամ էլ կրակային դիրքում էր հակառակորդի նախահարցակ գործողությունների սկսման առաջինից գրոպեներից։ Ու ինչպես միշտ մարտակարգերը զբաղեցնելուն պես հրետանավորները գործել են արագ ու դիպուկ խոցումներով։ 18 տարեկան զինվորը արեց այն ամեն ինչը, որ կանգնեցրեց մեր դիմաց գտնվող հակառակորդին, տալով մեծ կորուստներ։ Այս զինվորները իրենց խնդիրը կատարել են։ Կատարել են լավ, կատարել են գերազանց։ Բոլորն են իրենց խնդիրը կատարել առանց վարանելու։ Հրամանատարը պատմում է տղաների անմնացորդ նվիրումի, վերջին ծանր ու լարված օրերին 24 ժամ անընդմեջ ու անտերտունջ խնդիր կատարած քաչ հրետանավորների հզոր մարտական ոգու մասին։ Այս զինվորը արդեն չոքի-չոք էր ընդդիցները դերում լիցքավորում, որտեղ չէր կարում կայներ։ Այս զինվորը հրամանատարը բնութագրում է սերժանտ Հարությունյանին, որն այս մարտերի ընթացքում նույնպես փայլուն է իրեն դրսևորել։ Ամենասկզբից էլ նշանակետերը շատ-շատ են եղել, պետք է միանգամից արդեն սկսենք խոցել, որովհետև ամեն նշանակետը իրենց լուրջ վտանգեր ներկայացնում, ու մեր հիմնական խնդիրը մենք կատարել ենք գերազանց, որովհետև ես ոնց նայում էի կողքից կրակային դիրքում, բոլոր անոթները անդադար կրակում էին, ու հիմնական բոլորի փողերը տարբեր ուղղությունների վրա էին, իսկ ես շատ քիչ ենք համաձայն տվել, որովհետև նշանակիտը ինքան շատ էին, հերթով սաղին բոլորը խոցում էին, ու բոլորը կատարել են գերազանց, ու ոնց որ դուխ էր տալի են, որ ես լսում էի ոնց են մեր դիտակետի անձնակազմը, անընդհատ ասում լավա, լավա, մի հատ խփեք, ու դրանց ավելի էինք ոգևորվում, որ գիտեինք տեղը հասնում, կոնկրետ նշանակետի վրա, կոնկրետ տեղում հասնում էր սնայադը, ու տենց ավելի արագ, ավելի տենց բարձր մարտական հոգով շարունակում էին կրակել։ Սերժանտի խիզախության ու գերճշգրիտ խոցման արդյունքների մասին է պատմում նաև այն մարտական դրվագը, թե ինչպես է մոտակա կրակային դիրքերից մեկի մարտկոցը դուրս եկել շրջափակումից։ Իրենք ընկել են շրջափակման մեջ դիտակետում, ու պետք էր մետրերով կրակել, դե հրանոթների շարավեղը շատ մեծ է, դետել էր ինչ-որ չապով լարվածություն ստեղծում, նամանալում, որ հենց կոնկրետ այդ ժամանակ իմ գլխի վերևը համ կամիկացե կար, համ բարյակտար կար, բայց դե խփեցինք տոշն, էլի 15 մետր զազորով իրանցից խփել ենք շրջափակումից անել եմ, մի ձև եկել հասել են մեզ։ Հիմա էլ սերժանտ Հարությունյանն իր ուժերի վրա վստահ է, ցանկացած պահի զինակից ընկերների հետ պատրաստ է մարտի։ Պատրաստ ենք 100%-ից շատ, կոնկրետ ես սպասում եմ ինձ նշանակետն, ես խփեմ, որտեղ վստահ եմ, կխփեմ, վստահ եմ, որ շատ-շատերը դրանից դասեր կկավեն։ Հիմնականում երկրորդ կրակոցից հետո սա արդեն բայվոյ, ոչ մի բանի մասին չեն մտածում, ով որ նայած պետք է բերի, իրենք մտածում են շատ արագ բերեն, ով որ պետք է նշանարվի, շատ արագ նշանարվի, ու դրանց ժամանակ էլ ես ունենում, մտածես, կամ քեզ կխոցեն, կամ ինչ կլինի քո հետ, չես մտածում, զուտ մտածում ես, քո խնդիրը շուտ կատարես։ Քաչ հրետանավորների մարտական սխրանքներն է ամփոփում նաև սպա հոգեբանը, որը նույնպես մարտադաշտում էր տղաների կողքին հակառակորդի առաջին արձակած հրթիռի ձայնը լսելուն պես։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ, այդ սկզբնական գործընթացում, որ հրետակոցություն էր տեղ ունենում և զորքը պետք է մարտակարգի բերվել, արդեն ուղարկվել այդ գործողությունների, մեր զինծառայողների,
չեմ պատկերացնում, տես բան, ասենք 4 հոգու տանում էին գործողությունների, այն միուս 4 հոգին կռիվ էին անում, թե չէ մենք պետք է գնանք։ Հայոց զինվորը գիտակցում է, որ իր եղբայրների, իր այսպես ասած հերոսների կիսաթողած գործն է կատարում, ինքը գիտի, որ պետք է Մոնթեի կիսաթողած գործը կատարի, ինքը գիտի, որ Վարդանի խոսքերը իմացյալ անմահություն է, այս ամենը ինքը ի գիտություն է ընդունել, և այսօր մենք փաստ տեսնում ենք իրանց գործողություններով։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ